Բաքվի համագործակցությունը Իսրայելի հետ կարող է սպառնալիք դառնալ հենց Ադրբեջանի համար, հայտարարել է Իրանի հեղափոխության պահապանների կորպուսի ղեկավարներից մեկը գնդապետ Հոսեյն Բուրեսմայիլը։ Երեկել Իրանի արտգործնախարարության խոսնակ Սայիդ Խադիբզադեն էր հայտարարել, թե Թեհրանը չի հանդուրժի իսրայելական ուժերի ներկայությունը իր սահմանների մոտ։ Երկու երկրների հարաբերությունները սրվել են շաբաթներ առաջ, երբ ադրբեջանական կողմը սկսեց Թուրքիայի գանձել Գորիս Կապան ավտոճանապարհով անցնող իրանական բեռնատարներից, հետո էլ ձերբակալեց երկու վարորդների ապօրինի Լեռնային Ղարաբաղ այցելելու համար։ Երկրորդ շաբաթն է ազատազրկված իրանցիների ճակատագրից, որևէ բան չի հաղորդվում։ Ռուսաստանի միգրացիոն ծառայության ղեկավարը զգուշացրել է, թե սեպտեմբերի 30-ից հետո ոստիկանությունը կարող է քայլեր ձեռնարկել ապօրինի միգրանտների դեմ, այդ թվում նրանց երկրից արտաքսել։ Ամռանը նախագահ Պուտինը հրամանագիր էր ստորագրել, որով մինչև այս ամսվա վերջ ժամանակ էր տրվել ներգաղթյալներին Ռուսաստանում իրենց կեցության իրավունքը օրինականացնելու համար։ Պաշտոնական տվյալների համաձայն այս պահին Ռուսաստանում մոտ 7 միլիոն ապօրինի ներգաղթյալ կա, 61,000-ը Հայաստանից են։ Մոսկվայում ձերբակալվել է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ռուսաստանյան առաջատար ընկերություններից մեկի Group IB-ի ղեկավար Իլիա Սաչկովը պետական դավաճանության մեղադրանքով։ Գործից մանրամասներ չեն հաղորդվում, հայտնի է միայն, որ ավելի վաղ իրավապահները խուզարկություն էին իրականացրել ընկերության գրասենյակում։ Group IB-ն կիբերանվտանգության ոլորտում ռուսաստանի առաջատար ընկերություններից է, որը համագործակցում է Ինտերպոլի, ռուսաստանի ուժային կառույցների, ինչպես նաև խոշորագույն ընկերությունների, այդ թվում Սբերբանկի և Մեգաֆոնի հետ։ 10 պետական գործակալությունը հղումանելով իր աղբյուրներին հաղորդում է, թե Սաչկովը մեղադրվում է օտարերկրյա հատուկ ծառայություններին գաղտնի տեղեկություններ փոխանցելու համար։ Առաջադրված մեղադրանքը, սակայն, չի ընդունում։ Եվրամիությունը պատրաստվում է խստացնել վիզաների տրամադրման կարգը Բելարուսի պաշտոնյաների համար, հակադարձելով միգրանտների հարցը շահարկելու և դրանով կառույցը ապակայունացնելու Մինսկի փորձերին։ Եվրոպական միությունը պնդում է, թե Բելարուսի իշխանությունները արևմուտքի պատժամիջոցներին ի պատասխան միտումնավոր խթանում են ապօրինի միգրանտների հոսքը դեպի միության անդամ Լեհաստան, Լիտվա և Լատվիա։ Նախորդին Լեհ սահմանապահները տեսանյութ էին հրապարակել, որտեղս նրանց երևում է, ինչպես է Բելարուսական կողմն օգնում ներգաղթյալներին հաղթահարել սահմանապահ պատնեշն ու անցնել Եվրամիության անդամ երկրներ։ YouTube-ը հեռացրել էր ԱՇԹԴ-ի գերմանալեզու երկու ալիքները կորոնավիրուսի մասին կես տեղեկատվություն տարածելու համար։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը քննադատել է այդ որոշումը։ Արտգործնախարարությունն էլ հայտարարել է, թե կառաջարկի Ռուսաստանի պետական կառույցներին YouTube-ի դեմ համարժեք քայլեր ձեռնարկել։ Մոսկվան կատարված գրաքննություն է որակում Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը մինչդեռ նախկինում բազմիցս քննադատել են Ռուսաստանին COVID-19-ի և արևմտյան պատվաստանյութերի մասին կեղծ տեղեկություններ տարածելու համար։ Մինչ այդ Ռուսաստանում երկրորդ օրն է կորոնավիրուսի ցուցանիշները նոր ռեկորդ են սահմանում։ Անցած 24 ժամում միայն վարակի զոհ է դարձել 857 մարդ, ինչն ամենաբարձր ցուցանիշն է համավարակի բռնկումից ի վեր։ Շվեդիան այսօրվանից չեղարկում է կորոնավիրուսի դեմ գրեթե բոլոր սահմանափակումները։ Մենք հասել ենք պատվաստման բարձր մակարդակի, հայտարել է երկրի գլխավոր համաճարակաբանը։ Վերջին տվյալներով Շվեդիայի բնակչության 83%-ից ավելին արդեն ստացել է կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի առնվազն 1 դեղաչափ։ Պատվաստումների բարձր մակարդակի շնորհիվ ավելի վաղ սահմանափակումներից հրաժարվել էին նաև Նորվեգիան և Դանիան։